Ան ամեն րոպե մեզ մարդիկ են միացել, ողջունել են, չի եղել տենց այս ընթացքում մի հատ միջադեպ փակ տիրոջը, որ ինչ-որ կոնֆլիկտ լինի կամ ինչ-որ մեկը ասի, որ մենք սխալ ընթացքի մեջ ենք կամ ինչ-որ այս շարժման հետ կապված որևէ մի հակասություններ ունենա, եւ սա շատ կարևոր է, որ ժողովուրդը եթե չեն էլ միանում, ասում են, որ կգանք, կմիանանք ձեզ, այս պահին չենք միանում, ողջունում ենք շարժումը, շատ կարևոր արձանագրում է, մեր ժողովրդի տարբեր շերտեր միանում են, այստեղ տարբեր մշակութային գործիչներ, քաղաքական գործիչներ, հանրային դեմքեր, չգիտեմ, բոլոր շերտերից այստեղ մարդ կա, եւ այդ իրենց հակասություններն ու տարաձայնությունները մի կողմ են դրել, եւ միացել են Տավուշը անուն հայրենիքի շարժմանը, եւ սա շատ կարեւոր է, այսինքն այն բարակտվածությունը, այն բաժան-բաժան մեր մեջ, որ բաժան-բաժան են այո բարակտել են մեզ, այդ կարծես թե դա վերանում է, եւ շատ լավ նախադրյալներ կա ազգի կարողականությունը մեկտեղելու եւ մեր միասնական նպատակներին հասնելու համար, բազմաթիվ զանգեր ենք ստացել, որ Երևան քաղաքում են մեզ սպասում, տարբեր քաղաքներում են մեզ սպասում, որ մեզ դիմավորենք, եւ ընթացքը շատ կարեւոր է, շատ այս տեսեք մեքենաների եւ մարդկանց չափ ու սահման չկա, սա շատ կարևոր է, նաև պետք է նշեմ, որ տարբեր մարդիկ ջուր, սնունդ, չգիտեմ, անձրևանոցներ մեզ տրամադրում են, այսինքն սա համաժողովրդական շարժում է, սա շարժում է հանուն մեր քույր եղբայրների, որ հիմա այսօր Գիրանց գյուղում, Ոսկեպար գյուղում կանգնած են, իրենք էլ ընդեղ էլի նորից էլի շարժման մեր նաև աջակիցներն ու մասնակիցները, նաև իրենց զանգեր եմ ստանում իրենց կողմից, որ իրենք էլ են ոգևորված այս շարժումից, եւ կարծում են նաև, որ այս շարժումը, որ այսօր մի մասը ուղևորվում է դեպի Երևան քաղաք, մի մասը մնացել է Տիրանց գյուղում, իրենք էլ ոգևորված են, որ մեր շարժումը կհասնի իր նպատակին, այսինքն Հայաստանի Հանրապետության կազմախանդումը կկասեցվի եւ մենք կհասնենք մեր նպատակներին։ Մեքենաները նստեք, շարժվում ենք, բարի ջան։ Հա, լերն է, Երևան։ Էսի ֆրանսական է։ Բայց, Սեվա, մերձեք ասում։